ում ամուսինը երկրի վարչապետն է եւ միակ ղեկավարն է, ով, չգիտեմ, ասենք Սյունիքով քայլելուց իրան ասում էին բարև Բ-ի տղա։ Ես ուզում եմ ասեմ, այդ անձնավորությունը ոչ ինձ կարա տգետ ասի, ոչ անդասցիրակ ասի, ոչ է կարա ինչ-որ մեկի կրթի։ Օրինակ, այդ անձնավորությունը պետքա, չգիտեմ, իրա տղային փորձի կրթել, իրա ժողովրդին, իրա կողքի մարդկանց փորձի կրթել, որովհետև իրանք այդ կրթության կարիքը ունեն։ Հիմա Facebook-յան էջին էլ գրել ա, որ սիրելիներս, մի վախեցեք, ես ձեզ պետքա կրթեմ, նախ պետքա ասեմ, որ մենք ձեզնից չենք վախենում, որովհետև ինչ ռեպրեսիա հնարավոր է մեր նկատմամբ ու մեր հանդեպ դուք կիրառել եք։ Եվ երկրորդ, դուք մեզ չեք կարող կրթել։ Ես պատրաստ եմ Նիկոլի, Աննայի հետ գնալ, ցանկացած հարցից բանավիճել, պատրաստ եմ իրանց հետ կրթությունների մակարդակը ուղիղ եթերով։